Օրագրի նյուզի հարգելի հետևորդներ, եթերում օրակարգն է, տաղավարում այսօր հյուրընկալելեն քաղաքագետ Հայացք բնութական կենտրոնի փորձագետ Աննա Կարապետյանին։ Բարև ձեզ, Տիկին Կարապետյան, շնորհակալ եմ հրավերնուցնելու համար։ Տիկին Կարապետյան, մեզ ուրույն ուզում սկսենք ԱՄՆ պետ դեպի խոսնակ Մեթյու Միլլերի վերջին հայտարարությունից։ Բաքվի չդադարող պահանջների ֆոնին ամերիկացի պաշտոնյան հայտարարեց, որ Երևանն ու Բաքուն շարունակում են զգալի առաջընթաց արձանագրել խաղաղության պայմանագրի ուղղությամբ, ըստ ձեզ ինչ առաջընթացի մասին է ակնարկում Միլլերը և որքանով է կիսում վերջին լավատեսությունը։ Դժվար է ասել հստակ ինչ լավատեսություն ունի Միլլերը կամ ինչ առաջընթացի մասին է խոսքը, սակայն ելնելով հայտարարություններից ակնհայտ է, որ տեքստի, այն տեքստին, որը որ պատրաստվում են կողմերը ստորագրել կամ որ այսօր բանակցվում է, ընդհանուր առմամբ, ինչպես Ալիևը վերջերս հայտարարեց, 80-90% համաձայնեցված է, սակայն այդ համաձայնեցված լինելը նախ 80-90% դեռևս չի նշանակում ամբողջ փաստաթուղթը, ինչը նշանակում է, որ այդ 10-20% մեջ դեռևս կան հարցեր, որոնց շուրջ կողմերը չեն կարողանում գալ համաձայնության։ Երկրորդ կարևոր խնդիրը այն է, որ խաղաղության թերևս այս պահին շարունակում է անհասկանալի լինել խոսքը խաղաղության պայմանագրի թե սկզբունքների մասին է, որովհետև ցավոք սրտի անդադարձվում ենք ադրբեջանական կողմին, բայց ամբողջ պատճառն այն է, որ հայկական կողմը ըստ էության որևէ կերպ չի բարձրաձայնում բովանդակությունը գործընթացի կամ չի անում հստակ մեկնաբանություններ, հետևաբար ստիպված ենք անդադարձվել այն տեղեկատվության վրա, որը ադրբեջանական կողմից է հնչում։ Մասնավորապես Ալիևը վերջերս օրակարգ բերեց ոչ թե պայմանագիր, այլ սկզբունքներ ստորագրելու հարցը, ինչը նույնպես մտածելու տեղիք է տալիս, որովհետև դա նշանակում է, որ ադրբեջանական կողմը մի կողմից փորձում է ունենալ ստորագրված փաստաթուղթ, որով կամրագրի այսօրվա իրավիճակը, իր ձեռբերումները եւ հայկական կողմի մեծագույն կորուստները եւ ինչ որ չափով այդ կորուստները անդառնալի կդարձնի հայկական կողմերի համար, բայց մյուս կողմից դեռևս կպահպանի այդ բանակցությունը ների գործընթացը, որպեսզի դրա ներքո փորձի դիվիդենդներ քաղել հնարավոր միջնորդներից, թե իմիտացիա է փորձում ստեղծել։ Ոչ թե իմիտացիա, այլ ամրագրել արկա արդյունքը, բայց շարունակել գործընթացը, քանի որ գործընթացի շարունակումը հնարավորություն է տալիս Բաքվին արևմուտքի աչքերում իր դերը մեծացնել եւ իր քաղաքականությունը, այսպես ասած, վաճառել, նույնը անել Ռուսաստանի նկատմամբ, հա։ Ինչ վերաբերում է հայկական կողմին, հայկական կողմի դիրքորոշումը այն է, որ իրենք պատրաստ են շատ արագ ստորագրել այդ փաստաթուղթը մեկ ամսվա ընթացքում, սակայն այստեղ ևս անհասկանալի է, թե ինչն են պատրաստ ստորագրել, եթե դեռևս ինչ-որ բաներ համաձայնեցված չեն։ Դրան զուգահեռ մենք ունենք չդադարող պահանջների շարք ադրբեջանական կողմից, եւ այսօր արդեն նույն Ալիևը անընդհատ այս գործընթացը չդադարող է սկսած 20 թվականից, բայց անընդհատ նորանոր հարցեր են առաջ գալիս։ Ընդամենը 1-2 օր առաջ Ալիևը արդեն հայտարարում էր, որ հնարավոր չէ ստորագրել խաղաղության պայմանագիրը, եթե Հայաստանը Ադրբեջանի հետ միասին չի դիմում լուծարելու Մինսկի խմբի համանախագահության ինստիտուտը, Մինսկի խմբի ինստիտուտը, եւ չի փոխում իր սահմանադրությունը, հանելով ըտեղից հղումը անկախության հռչակագրին։ Այս ամենի զուգահեռ մենք բոլորը շատ լավ հասկանում ենք, որ նույնիսկ խաղաղության պայմանագրի ստորագրումը դեռ չի նշանակում իրական խաղաղություն եւ չի հանդիսանում որևէ երաշխիք խաղաղության կամ նոր պատերազմի, նոր ագրեսիայի բացառման։ Ուստի այս պայմաններում կարծում եմ ավելի շատ արևմուտքի տվյալ դեպքում Միացյալ Նահանգների այդ լավատեսությունը մի կողմից փորձ է դրդել կողմերին ինչ որ գործընթացի, մյուս կողմից սեփական շահերի առաջմղումն է, այսինքն քանի դեռ կա գործընթաց, քանի դեռ այդ գործընթացի հիմնական միջնորդը իրենք են, իրենց ձեռնտու է ցույց տալ, որ կա առաջընթաց, իրենք հաջողում են, հետևաբար իրենց դերակատարումը արդյունավետ է։ Կարծում եմ այս հայտարարություններն էլ հենց այս դրամաբանության ներքո են արվում։ Այստեղ անդրադառնանք նաև Ադրբեջանի նախագահի հայտարարությանը, ով նշեց, որ 80-90%-ով տեքստը համաձայնեցված է։ Այն ի՞նչ է կարծում, չհամաձայնեցված դրույթները, միայն սահմանադրությունն ու, այսպես ասած, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի խնդիրն է, թե այլ հարցեր նույնպես կան, որտեղ կողմերը չեն կարողանում համաձայնության անցալ։ Չենք կարող այս մասին որևէ հստակ մեկնաբանություն անել, որովհետև բովանդակային տեսանկյունից բացահայտված չէ, թե ինչը համաձայնեցված չէ։ Բովանդակային տեսանկյունից մենք ունենք հստակ տեղեկատվություն, որը չի հերկվել առայն, որ այս ամբողջ գործընթացը ծավալվում է այն 5 սկզբունքների վրա, որոնք 20 թվականից հետո առաջ քաշեց Ադրբեջանը։
ուստի արդեն իսկ հասկանալի է, որ այդ սկզբունքները որևէ կերպ չեն բխում Հայաստանի կամ Արցախի շահերից, որովհետև դրանց ամբողջ նպատակը 20 թվականի պատերազմի հետևանքները ամրագրելը եւ դրանք քաղաքական տեսանկյունից անդառնալի դարձնելն էին, հետագայում Արցախի հարցի հնարավոր բարձրաձայնումը կանխելն էին։ Դրանից կարծես թե եւ դրանից հետո արդեն 10 առաջարկների փոխադարձ փոխանակումը տեղի ունեցել ըստ հայտարարությունների եւ կարծես թե հենց այդ սկզբունքների հիման վրա է գործընթացը։ Դրան զուգահեռ մենք ունեցել ենք նույն ադրբեջանական կողմից հայտարարություններ առ այն, որ հիմնական հակասությունների պատճառը եղել է այն, որ հայկական կողմը փորձել է Արցախին վերաբերող ձևակերպումներ ունենալ փաստաթղթում, ինչի հետ Ադրբեջանը չի համաձայնվել, եւ Բաքուն Ալիևի բառապաշարով ասած լուծել է խնդիրը, որի ներքո իրենք հասկանում են Արցախի հայաթափումը, եւ դրանով մեկը միշտ հարցը փակվել է, եւ ալիևս այդ հարցը փաստաթղթում հայկական կողմն էլ եկել է անկալման, որ այդ հարցի արձարծումը փաստաթղթում իմաստ չունի։ Ուստի արդեն ցավոք սրտի ըս երևույթին այս հարցն էլ հայկական կողմը չի դիտարկում որպես փաստաթղթի մաս, հետևաբար պետք է ենթադրել, որ հակասությունները այո կարող են վերաբերել կոմունիկացիաներին, ավելի կոնկրետ այդ այսպես կոչված միջանցքի հարցին, կարող են վերաբերել նույն տարածքային ամբողջականության ճանաչմանը ինչ փաստաթղթի հիման վրա, որովհետև մենք տեսնում ենք, որ չնայած նրան, որ հայկական կողմը փորձեց Հայաստանի իշխանությունը փորձեց ցույց տալ, թե իբրև թե Ադրբեջանը համաձայնել է, որ Ալմատիի հռչակագիրը պետք է լինի հիմքում, բայց մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը որևէ կերպ այդ մասին հայտարարություններ չի անում եւ չկա պատրաստակամություն դրա հղվելու։ Նույն ապրիլի 19-ի հայտարարությունում էլ այդ նշված էր, որ կոնկրետ միայն Տավուշի պարագայում է այդ հայտարարությունը։ Այո, ընդհանրապես ադրբեջանական կողմի քաղաքականությունը այն է, որ այնտեղ, որտեղ իրենց ձեռնտու է, իրենք առաջնորդվելու են այն քարտեզը կամ այն փաստաթղթով, որը իրեն շահերից է բխում։ Ցավոք սրտի հայկական կողմն էլ չունի բավականաչափ քաղաքական, դիվանագիտական այլ ռեսուրսներ, որպեսզի դրա հետ որևէ կերպ աշխատի, եւ փաստացի տեսնում ենք, որ գնում է Ադրբեջանի թելադրած այդ քաղաքականությամբ։ Ուստի հարցը կարող է դրան վերաբերել, հարցը չի բացառվում, որ կարող է վերաբերել նույն այսպես կոչված արևմտյան Ադրբեջան վերադարձի թեզին։ Այստեղ եւս պետք է ցավոք սրտի արձանագրենք, որ Հայաստանի իշխանությունը այսօր չի խոսում արդեն Արցախի հայկական բնակության վերադարձի իրավունքի մասին, բայց դրա փոխարեն Ադրբեջանը խոսում է ադրբեջանցիների Հայաստան տեղափոխվելու հարցի մասին, ինչը ինքնին աբսուրդային է, որովհետեւ այստեղ մի այլ հարցը մեկ այլ կողմ ունի, որ եթե մի կողմ ենք դնում այդ 7 շրջանները, որոնք իսկ որտեղ ադրբեջանական բնակչությունը մեծ է եղել, եւ դիտարկում ենք հենց Հայաստանի տարածքում ադրբեջանական բնակչություն եւ Ադրբեջանի տարածքում հայկական բնակչություն, նույն Սումգայիթ, Բաքու եւ այլն, Ադրբեջանը կարծես թե պետք է խուսափեր Հայաստանի տարածք ադրբեջանցիների վերադարձի մասին խոսելուց, հասկանալով, որ եթե ինքը բարձրացնում է այդ հարցը, Հայաստանը պետք է բարձրացնի օրինակ Բաքու հայերի վերադարձի իրավունքը, որոնք քանակապես ավելի շատ են, որոնք քանակապես ավելի շատ են, որոնք հետեւաբար եթե կոմպենսացիայի մասին է խոսքը, ավելի մեծ կոմպենսացիա պետք է ակնկալեն եւ այլն եւ այլն, բայց Բաքուն անում է այդ հայտարարությունները եւ հայկական կողմից չի ստանում որևէ պատասխան այս նույն դրամաբանության մեջ, ինչը մտածելու տեղի է տալիս, որ նույն Բաքուն, երբ որ հայտարարում է այդ մասին, ինչ որտեղ վստահ է կամ կա այսպես կոչված պայմանավորվածություն, որ հայկական կողմը այդ ի պատասխան այդ հարցը առաջ չի քաշելու, հետեւաբար չի բացառվում, որ սա նույնպես ինչ որ մաս լինի, հարց լինի, որը Ադրբեջանը փորձում է մցնել օրակարգ։ Եվ ընդհանուր առմամբ ցավոք սրտի պետք է արձանագրենք, որ Բաքուն այսօր առաջ է շարժվում նորանոր ցանկություններ հորինելու արդեն, եւ այդ ցանկությունները Հայաստանին պարտադրելու քաղաքականությամբ, իսկ Հայաստանի իշխանությունները ոչ միայն իրենք գնում են այդ պահանջները բավարարելու քաղաքականությամբ, այլ նաեւ սկսում են համուզել սեփական հանրությանը, որ դա միակ ճիշտ ճանապարհն է, դրան այլ ընտրանք չկա եւ այլն։ Եկեք հիշենք, որ Ադրբեջանը պարբերաբար նաեւ այնպիսի պահանջներ է առաջ քաշում, ինչպես օրինակ միջազգային ատյանների դատարաններից հայցերը հետ քաշելը եւ նման այլ հարցեր, որոնք կարծես թե այսօր ընդհանրապես չպետք է օրակարգում լինեին, բայց օրակարգում են, որովհետեւ նախ հայկական կողմը դրա դեմը չի առնում, երկրորդը հայկական կողմը գնում է պահանջները բավարարելու քաղաքականությամբ, բնական է, որ Բաքուն է նոր պահանջներ առաջ քաշում, որովհետև հասկանում ենք, որ նույն խաղաղության պայմանագրի արագ ստորագրումը չի բխում
Ադրբեջանի շահերից այսօր, որովհետև Ադրբեջանի իշխանությունը հասկանում է, որ քան դեռ Հայաստանում իշխանության է այս իշխանությունը, նրանք կարող են ստանալ ավելի։ Օդին Կարապետյան, ադրբեջանական կողմը օրերս Հայաստանին պաշտոնապես հրավիրեց նոյեմբերին Բաքվում կայանալիք COP29-ի գագաթնաժողովին մասնակցելու, որին հայկական կողմը դեռևս պաշտոնապես չի արձագանքել, թեև իշխանական տարբեր պաշտոնյաներ նշել են ինչ-որ բաներ, թե որ դեպքում կմեկնեն։ Ինչ է կարծում, Ալիևն այս ճանապարհով ինչ խնդիր է փորձում լուծել եւ հայկական կողմը ինչպես պետք է արձագանքի այս հրավերին։ Ալիևը շատ հասկանալի ինչ խնդիր է լուծում, Ալիևը խնդիր է լուծում նախ կառուցողական Երևան աշխարհի աչքերում։ Եվ նաև մարսեցնել այն, ինչ տեղի է ունեցել, մարսեցնել Արցախի հայաթափումը, մարսեցնել Հայաստանի նկատմամբ ագրեսիվ քաղաքականությունը, Հայաստանի տարածքների օկուպացիան եւ այլն եւ այլն եւ այլն։ Հետևաբար իր քաղաքականությունը ամբողջ կանում է նրանում, որ այնինչ այսօր ունենք, դա ալևս անդառնալի է, դա միակ ճշմարիտ իրականությունն է, որը կարող է լինել, իրենք պետք է առաջ շարժվեն, իրենք պետք է ավելին անեն եւ հետեւաբար պետք է նաեւ աշխարհին ցույց տալ, որ Հայաստանը նույնպես կիսում է այդ մոտեցումը, որ ամեն ինչ հենց այսպես է պետք է լինի եւ սրա հետ Հայաստանը խնդիրներ չունի, հա, այսպես ասած։ Եւ այդ նույն տրամաբանության մեջ է նաեւ ակնկալիքը, որ Հայաստանի իշխանությունները կմեկնեն այդ կոնֆերանսի։ Տեսեք, այստեղ շատերը կարող են հղվել նրան, որ սա առաջին անգամ չէ, որ Բաքվում պաշտոնական միջոցառում է անցկացվում եւ հայկական պատվիրակությունը մասնակցել չմասնակցելու հարց է քննարկում, բայց նախ մինչեւ 2020 թվականին եւ 2020 թվականից հետո իրավիճակը բոլորովին այլ է։ Երկրորդը այդ պատվիրակությունները, որ նույնիսկ մեկնել են Բաքու, հիմնականում եղել են կամ խորհրդարանական մակարդակով, կամ փորձագիտական մակարդակով եւ ոչ թե օրինակ երկրի ղեկավարի կամ արտգործնախարարի մակարդակով։ Եվ հետևաբար այստեղ Ադրբեջանը փորձում է նաև մակարդակ փոխել այդ երկխոսության եւ ցույց տալ, որ տեսեք, մեր մոտ ամեն ինչ այնքան լավ է, մենք այնքան լավ ենք կարողանում այս իրավիճակում պայմանավորվել եւ մեր խնդիրները ինքնուրույն լուծել, որ նույնիսկ Հայաստանի արտգործնախարար օրինակ կարող է գալ Բաքու եւ շատ հանգիստ մենք այստեղ եւս կարող ենք երկխոսությունը շարունակել։ Սա նաեւ տեղավորվում է այն դրամաբանության մեջ, որ Հայաստանն ու Ադրբեջանը առանց միջնորդների են քննարկում կարգավորման վերաբերող ինչ որ հարցեր եւ ցույց են տալիս, որ տեսեք, մենք առանց միջնորդների ավելի լավ ենք պայմանավորվում, քան միջնորդների ներկայության պարագան։ Իսկ դա մենք նույնպես պետք է հասկանանք, որ բխում է Բաքվի շահերից, որովհետեւ երբ որ բանակցային սեղանի շուրջ միայն Ադրբեջանի իշխանությունն է եւ Հայաստանի պարտված, ամեն ինչ զիջած եւ անընդհատ զիջող իշխանությունը, բնականաբար այս ուժերը անհամադրելի են ուղակի եւ հետեւաբար այս ամենը տանում է Հայաստանի նորանոր զիջումների։ Ավելին, այս պարագայում, երբ որ չկան միջնորդներ, դա նշանակում է, որ նաեւ չկան որևէ երաշխիքներ արտաքին, որ պայմանավորվածությունները կկատարեն, եւ բացի դրանից չկա երրորդ դերակատար, որը գոնե կփորձի ինչ-որ չափով բալանսներ ապահովել կամ շահերի հավասարակշռում ապահովել եւ այլն։ Երբ մենք տեսել ենք, որ նույն միջնորդների արկայության պարագայում Ադրբեջանը շատ հաճախ հրաժարվել է իր ստանձնած պարտավորություններից։ Այո, եթե նույնիսկ միջնորդների պարագայում է հրաժարվել կամ իր օրակարգերը առաջ մղել, պետք է պատկերացնել, թե առանց միջնորդների ինչ կարող է լինել։ Այսօրին շատերը նաև պնդում են, որ Միացյալ Նահանգները մտադիր է ամեն գնով հասնել նրան, որ մինչև նոյեմբեր Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագիրը ստորագրվի։ Իրատեսական համարում եք, որ դա մինչև նոյեմբեր կհաջողվի անել, եւ ըստ ձեզ ԱՄՆ-ում արդյոք ունեն այն լծակները, որով կկարողանան Ալիևին պարտադրել, նաև հաշվի առնելով այդ երկրում տիրող նախընտրական իրավիճակը եւ խառնաշփոթը, որն այսօր կա։ Տեսեք, մի կողմից հարցը մի քանի բաղադրիչներ ունի, հա, այսինքն մի կողմից մենք տեսնում ենք, որ այո, Միացյալ Նահանգների այսօրվա վարչակազմը հետաքրքրված է տարածաշրջանում սեփական դերակատարումը մեծացնելու, եւ այստեղ այդ կարգավորումը կամ բանակցությունները Հայաստանի եւ Ադրբեջանի միջև դա ոչ թե իրենց նպատակն է, այլ ընդհանրապես գործիքը տարածաշրջանում սեփական դերակատարումը մեծացնելու, Ռուսաստանի դերակատարումը փոքրացնելու, Ռուսաստանի տարածաշրջանից դուրս մղելու եւ այլն։ Եվ հետեւաբար դրանով է նաեւ պայմանավորված, որ Միացյալ Նահանգները
ինքը նախաձեռնեց այդ եվրոպական միջնորդությունը, այսպես կոչված, հետո տեսան, որ Եվրոպայի հետ կարծես այնքան էլ չի ստացվում, որովհետև Ալիևը հակասություններ ունի նույն Մակրոնի հետ եւ այլն, եւ Միացյալ Նահանգները անմիջականորեն իրենց ձեռքը վերցրեցին այդ բանակցային գործընթացը եւ նույնիսկ այդ վերջին հանդիպումը արտգործնախարարների հենց Վաշինգտոնում, հենց Վաշինգտոնի միջնորդությամբ կազմակերպվեց, եւ այդ հայտարարություններն էլ, որ այսօր արվում են, ցույց են տալիս, որ այո, Միացյալ Նահանգները ունի շտապողական որոշակի այս գործընթացում։ Դրա հետ մեկտեղ պետք է հասկանալ, որ խոսքը այսօր չի գնում Ադրբեջանի վրա ճնշում գործադրելու մասին, որովհետև եթե Ադրբեջանի վրա ճնշում գործադրելու մասին լիներ խոսքը, կամ եթե Արևմուտքը ունենար լծակներ ճնշում գործադրելու, մենք պետք է այսօրվա իրավիճակը չունենայինք, որովհետև Ադրբեջանը խախտել է բոլոր հնարավոր մարդու իրավունքները, Ադրբեջանը խախտել է բոլոր ազատ այն արժեքները, որոնք որ դավանում է կամ փորձում է տարածել Արևմուտքը, բայց դրա հետ մեկտեղ միևնույն է, Արևմուտքը փնտրում է ճանապարհներ Ադրբեջանի հետ համագործակցությունը խորացնելու, Ադրբեջանի էներգետիկ ռեսուրսները օգտագործելու եւ այլն եւ այլն եւ այլն։ Հետեւաբար Ադրբեջանը այսօր ցավոք սրտի պետք է ընդունենք, որ կարողանում է իր օրակարգը, իր շահերը առաջ մղել եւ մարսեցնել նույնիսկ այն, ինչը առաջին հայացքից ընդհանրապես հնարավոր չպետք է լիներ մարսեցնել։ Հետևաբար, այո, այստեղ որոշակի շտապողականություն կա Արևմուտքի կողմից, բայց միանշանակ չէ, որ դա հաջողելու է, որովհետև նույն Ադրբեջանը մենք տեսնում ենք, որ չի, ի տարբերություն Հայաստանի գործող իշխանությունների, չի փորձում ծառայել արևմտյան կամ ռուսական վեկտորներին, այլ սեփական խաղն է խաղում եւ փորձում է թե Արևմուտքի հետ լավ հարաբերություններ ունենալ եւ նույն օգուտներ քաղել, օրինակ էներգետիկ ռեսուրսները վաճառելով Արևմուտքին, թե փորձում է Ռուսաստանի հետ լավ հարաբերություններ ունենալ եւ նույն ռուսական միջնորդությանը երբեք դեմ հանդես չի եկել եւ շարունակում է համագործակցությունը խորացնել։ Այս նույն տրամաբանության մեջ է նաեւ այդ մոտեցումը Ալիևի, որ եկեք սկզբունքներ ստորագրենք, հետո կբանակցենք խաղաղության պայմանագիր, որովհետեւ այս պարագայում նա կարողանա վաճառել նույն Միացյալ Նահանգներին այն, որ ինքը ստորագրում է սկզբունքներ, տեսեք, ես ձեր միջնորդությամբ դեմ չգնացի ձեզ եւ ստորագրեցի եւ այնքան կառուցողական եմ եւ լավը, որ այս ամենին համաձայնում եմ, բայց մյուս կողմից նույն Ռուսաստանին նա կարողանա վաճառել այն, որ ես խաղաղության պայմանագիր չեմ ստորագրել Արևմուտքի միջնորդությամբ, այլ գործընթացը դեռևս շարունակվում է եւ դու էլ կարող ես քո դերակատարումը ունենալ։ Պատահական չէ, որ նույն այսօր Մարիա Զախարովան այդ հայտարարությունների ֆոնին հայտարարում է, որ Ռուսաստանը պատրաստ է հարթակ դրամադրել, որպեսզի Հայաստանն ու Ադրբեջանը, եթե ցանկանում են, թող երկկողմ բանակցություններ անցկացնեն, բայց ռուսական հարթակում։ Այսինքն Արևմուտքի եւ Ռուսաստանի այս պայքարը շարունակվում է եւ Բաքուն էլ հակված չէ նրանցից միայն մեկի դաշտում խաղալ, հա, նա փորձում է իր օրակարգը առաջ մղել։ Հետևաբար այստեղ միանշանակ չէ, որ հնարավոր է լինելու միջև նոյեմբեր ստորագրել։ Դրան զուգահեռ բոլորը շատ լավ հասկանում ենք, որ որքան մոտենան ընտրությունները, այնքան Միացյալ Նահանգների ուշադրությունը ավելի շեղվելու է, որովհետև այստեղ արդեն այդ նախընտրական турբուլենտությունը միշտ առաջացնում է որոշակի դադար արտաքին քաղաքականության մեջ, ինչը նույնը մենք ականատես եղանք 2020 թվականին, հա, երբ Միացյալ Նահանգները գտնվում էին այդ նախընտրական տրամադրությունների մեջ, եւ նույնիսկ այն պարագայում, երբ ԱՄՆ տարածքում հրադադարի մասին պայմանավորվածություն էր ձեռք բերվում, հաջորդ օրը նախագահ Թրամփը հայտարարում էր, որ այո, հրադադարը պահպանվում է, ամեն ինչ լավ է, մենք ամեն ինչ լուծել ենք, եւ նույնիսկ տեղյակ չէր, որ ռազմական գործողությունները շարունակվում են։ Հետևաբար Միացյալ Նահանգների ուշադրությունը նույնպես կարող է որոշակիորեն շեղվել տարածաշրջանի գործընթացներից։ Օդիկին Կարապետյան, իսկ որքանով կիսում այն տեսակետները Հայաստանի անփորձագիտական դաշտում հնչող, որ եթե օրինակ Թրամփը ընտրվի Միացյալ Նահանգների նախագահի պաշտոնում, ապա դա կարծակի Ադրբեջանի ձեռքերը եւ նոր պատերազմի վտանգը կմեծանա, թե այստեղ դա Թրամփի դերը այդքան էլ կարեւոր չի եւ կարեւոր է թե ինչ դիրքորոշում կորտեգրի եւ ինչպես կդիրքավորվի Հայաստանի իշխանությունը։ Միանշանակ չի ասի, որ եթե Թրամփը ընտրվի, պատերազմի հավանականությունը կմեծանա,
Չնայած Ալիևի արած հայտարարություններում կարելի է որոշակի աջակցություն նոտաներ տեսնել դեպի Թրամփի վարչակազմ վերջի Ալիևի արած հայտարարություններում, բացի այդ չի բացառվում, որ Թրամփի իշխանության գալու պարագայում փոխվի ընդհանուր գործընթացների արագությունը եւ տրամաբանությունը ավելի լայն աշխարհակաղակական կոնտեքստում, այսինքն ԱՄՆ Ռուսաստան, ԱՄՆ Ուկրաինա եւ այլն, եւ այս պարագայում կարող է մեր տարածաշրջանից ուշադրության շեղում կամ այսօրվա իրավիճակի որոշակի տրամաբանական փոփոխություն տեղի ունենալ, բայց միանշանակ ասել, որ Թրամփի գալը նշանակում է նոր պատերազմ, իսկ դեմոկրատների մնալը չի նշանակում նոր պատերազմ, ես չէի ասի, որովհետեւ բոլորը շատ լավ հասկանում ենք, որ այսօր էլ Ադրբեջանի կողմից ագրեսիայի հավանականությունը շատ մեծ է, եւ ինքներս դրանում բազմիցս համոզվել ենք, հա, որ նույն Հայաստանի տարածքի օկուպացիան տեղի ունեցել դեմոկրատների իշխանության պարագայում, այն կտոր-կտոր Հայաստանի տարածքի հանձնումը Ադրբեջանին, որ տեղի ունենում դեմոկրատների օրոք, եւ հետեւաբար ես չեմ տեսնում որևէ երաշխիք, որ դեմոկրատների պարագայում Ադրբեջանը չի գնալու ռազմական գործողությունների, որովհետեւ Ադրբեջանը կարողացավ 20 թվականի պատերազմից հետո մեկնել Բրյուսել, ընդունեցին ՆԱՏՕ-ի կողմից, ՆԱՏՕ-ի բարձրաստիճան պաշտոնյաները դրանից հետո շարունակեցին այցելել Ադրբեջան, դրանից հետո Եվրամիությունը շարունակեց Ադրբեջանի հետ երկխոսությունը եւ այլն եւ այլն։ Գուցե հնչեցին ինչ որ հայտարարություններ նույն Արցախի հայաթափման ժամանակ, քննադատական հայտարարություններ եւ այլն, բայց սանկցիաներ, պատժամիջոցներ, Ադրբեջանի ձեռքեր բռնող որևէ գործողություններ տեղի չունեցան։ Իսա այդ բնականաբար Ալիևի ախորժակը միայն մեծացնում է, եւ այդ մոտեցումը, որ ամեն ինչ հնարավոր է եւ ամեն ինչ մարսելի է, Ադրբեջանին դրդում է այլ ավելի մեծ ախորժակով ներգրավել գործընթացում։ Այստեղ անդառնանք նաև որերս Եվրոպական խորհրդարանի կողմից Հայաստանի Հանրապետության հետ վիզաների ազատականացման շուրջ բանակցություններ սկսելու առաջարկին, ինչպես է առհասարակ վերաբերվում սրան, եւ իրատեսական համարում եք, որ տեսանելի ապագայում Հայաստանի համար այդ առաջարկը ուժի մեջ կարող է մտնել, թե այս ճանապարհով փորձում են Հայաստանի մեր բնակության ուշադրությունը շեղել այն զիջումներից, որը սրան ներքո պարտադրվում է մեզ, այս նման պնդումներ նույնպես հնչում են։ Այստեղ խոսքը ոչ թե զիջումների մասին է, այլ քաղաքական գործընթացի մասին է, հա։ Վիզաների ազատականացման շուրջ խոսակցությունը բոլորովին նոր չէ։ Դեռևս ասոցիացիան համաձայնագրի բանակցությունների փուլից, դեռևս ՍԵՊԱ-ի կնքման պահից այդ ազատականացումը եղել է օրակարգում, վիզաների ազատականացումը ընդհանուր առմամբ արևելյան գործընկերության քաղաքականության այդ հիմնական բաղկացուցիչ մասերից մեկն է, եւ հետեւաբար Հայաստանը մշտապես գնացել է դեպի վիզաների ազատականացում։ Եվ դեռևս նախքան 2018 թվականի իրադարձությունները այն ժամանակ էլ Հայաստանը վիզաների ազատականացման ուղղությամբ քայլեր կատարում էր, բայց միշտ կային եվրոպական երկրներ, այդ թվում Հայաստանին շատ բարեկամ երկրներ, որոնք բայց ամենատուժածն են միգրացիոն հոսքերից, անօրինական միգրացիայից Հայաստանից, ունեին մտավախություններ վիզաների ազատականացման հետ կապված, եւ հետեւաբար այս գործընթացը կասեցնում էին եւ թույլ չէին տալիս, որպեսզի Հայաստանի հետ այդ գործընթացը առաջ գնա։ Այսօր Եվրամիությունը խնդիր ունի Հայաստանին դրդել այլ ավելի սերտ ինտեգրման Եվրոպայի հետ եւ հանրությանը ցույց տալ, թե ինչ կստանա հանրությունը, եթե քաղաքական վեկտորի փոփոխություն լինի, հա, որովհետեւ այսօր Հայաստանի իշխանությունը արմազն հայտարարությունների մակարդակով ցույց է տալիս, որ ունի մտադրություն քաղաքական վեկտորի փոփոխության դեպի արևմուտք, եւ հետեւաբար արևմուտքն էլ խնդիր ունի ցույց տալու, թե ինչ է շահում Հայաստանը եւ ՀՀ քաղաքացին այդ վեկտորի փոփոխությունից։ Բայց սա, ինչպես նշեցի, ընդհանրապես քաղաքական քայլ է, հա, ինչպես օրինակ քաղաքական քայլ էր Վրաստանին Թեկնածուի կարգավիճակի շնորհումը, որը հետո սկսեցին օգտագործել Վրաստանի իշխանություններին շանտաժի ենթարկելու համար եւ սկսեցին նույնպես արգելափակել այդ գործընթացը։ Ինչ է իրենից ենթադրում այն, ինչի մեջ այսօր մտնում է Հայաստանը, հա, այո, մենք ունեցանք փոքր քայլ առաջ։ Եվրահանձնան ժողովը տվեց համաձայնությունը, որպեսզի սկսվեն բանակցությունները։ Բայց բանակցությունները սկսելը
դեռևս չի նշանակում վիզաների ազատականացում։ Այդ գործընթացը կարող է անվերջ տևել։ Կան երկրներ, որ 9 տարի բանակցել են վիզաների ազատականացման շուրջ, 4 տարի բանակցել են։ Վրաստանը մոտ 4 տարի բանակցելուց հետո ստացավ վիզաների ազատականացում, բայց սահմանափակումներով։ Այսօր արդեն քննարկվում է, որ կարող է ավելի սահմանափակվի վիզաների ազատականացման ռեժիմը։ Այսինքն Հայաստանը հիմա ստանալու է տնային աշխատանք, որը պետք է կատարի, եւ որը կատարելուց հետո նոր կորոշեն արդյոք բավարար մակարդակի է կատարել թե ոչ, արդյոք շնորհել ազատականացում թե չշնորհել, այսինքն այս գործընթացը կարող է շատ երկար տևել եւ այսօրվա այն ինչ այսօր տեղի է ունեցել ՀՀ քաղաքացուն ըստեվության այսօր ոչինչ չի տալիս։ Բացի այդ հեռանկարից, որ այ մենք էլ ավելի մի քայլով էլ մոտեցանք դեպի առանց վիզաների ճամփորդություններ Եվրամիություն, հա, բայց դա մոտ ապագայի հարց չէ, առավել եւս հաշվի առնելով այն բոլոր խնդիրները, որ այսօր կան Հայաստանում, պատերազմի վտանգը, Արցախից Հայաստան տեղափոխված բնակչությունը, որը որևէ կերպ իշխանությունները այնպես չեն անում, որ ինտեգրվեն եւ այս մարդկանց շրջանակներում գնալով մեծանում է արտագաղթի տրամադրությունները, Հայաստանում մշտապես շարունակվող անվտանգային խնդիրները եւ այլն, որոնք ցույց են տալիս, որ արտագաղթի միտումները շարունակում են բավական մեծ լինել։ Իսկ Եվրոպայում բնականաբար շատ վախենում են այդ արտագաղթի միտումները, եւ հետեւաբար այդ նույն տնային աշխատանքը, որի մասին մենք խոսում ենք, ամբողջովին միտված է նրան, որպեսզի հնարավորինս անօրինական միգրացիան դեպի Եվրոպա կասեցվի։ Հետեւաբար այս իրավիճակում դեռևս չի երևում այն կետը, երբ որ Եվրոպան շնորհելու է Հայաստանին իսկապես վիզաների ազատականացում։ Այստեղ իշխանամետ փորձագետներից ձեզ կհակադարձեն եւ հայտարարությունների մակարդակով նշում են, որ Հայաստանը արդեն բավականին մեծ քայլեր կատարել է այս ուղղությամբ եւ նշում են 2-ից 3 տարի ժամկետը, որ դրանից հետո հնարավոր է մենք հասնենք այդ վիզաների ազատականացմանը։ Այս մասով ինչ կասեք, որքանով են իրականությանը համապատասխանում այս տեսակետը։ Նախ անհասկանալի է, որ տեղից է ծնվել այդ 2-ից 3 տարի գաղափարը։ Երկրորդը, որպեսզի Հայաստանի շնորհվի վիզաների ազատականացում, պետք է ԵՄ-ը անդամ, նախ պետք է Հայաստանը բավարարի այն բոլոր չափորոշիչներին, իսկ Հայաստանը ցավոք սրտի չափորոշիչներին բավարարելու շատ մեծ խնդիր ունի, որովհետև շատ պարզ պրիմիտիվ բան, որը ժամանակին արվեց նույն վիզաների ազատականացումը մոտեցնելու համար, դա մի բիոմետրիկ անձնագրերի ներդրումներ, որի համար Եվրամիությունը բավական մեծ ռեսուրսներ ծախսեց Հայաստանում, որպեսզի այդ մեխանիզմները ներդրվեն եւ այլն, շատ կարճ ժամանակ դա գործեց, այսօր արդեն բիոմետրիկ անձնագրեր չեն տրվում քաղաքացիներին, որովհետև կան մի շարք խնդիրներ բիոմետրիկ անձնագրերի հետ կապված, հա։ Սա պրիմիտիվ հարցերից մեկն է ընդամենը։ Բացի դրանից, եթե նույնիսկ Հայաստանը գերազանցիկ աշակերտի պես ունենա բավական կամք եւ այդ բոլոր խնդիրները լուծի եւ իսկապես օրենսդրական, իրավական, մեխանիզմների աշխատանքի տեսանկյունից եւ այլն ամեն ինչ ապահովի, Եվրամիությունը պետք է վստահ լինեն, որ Հայաստանում կենսամակարդակը, հանրային տրամադրությունները, անվտանգային միջավայրը եւ այլն, այս բոլոր խնդիրները այնպես են լուծված, որ այդ ռեժիմի փոխվելու պարագայում հաջորդ իսկ չվերթներով, ինքնաթիռներով չեն մեկնելու Եվրոպա մարդիկ, որոնք ուղղակի գնում են չվերադառնալու միտումով։ Բոլորը շատ լավ հասկանում ենք, որ Հայաստանում չկա այսօր այդպիսի իրավիճակ, այդպիսի միջավայր, այդպիսի տրամադրություններ։ Սա շատ լավ հասկանում են նաև Եվրոպայում։ Եվ հետևաբար այսօր Եվրոպան խնդիր ունի քաղաքական աջակցություն ցույց տալ Հայաստանին եւ ցույց տալ, որ իրենք ցանկանում են Հայաստանի հետ ավելի սերտ ինտեգրում, բայց ոչ այն հարցերում, որոնք իրենց բերելու են նոր մարտահրավերներ, իրենց համար դառնալու են նոր խնդիրներ։ Եվ հետևաբար քաղաքական քայլը արված է, գործընթացը սկսված է, շատ լավ, գործընթացը տարիներ շարունակ կշարունակվի։ Նույն Վրաստանի պարագայում թեկնածուի կարգավիճակը շնորվեց եւ Թուրքիան 50 տարուց ավել է ունի թեկնածուի կարգավիճակ։ Ինչ է դրանից փոխվում։ Պետք է հասկանան, որ եվրոպական բյուրոկրատիան շատ բարդ է, շատ երկար է եւ շատ նույն Եվրոպայի համար բազմաթիվ պաշտպանական մեխանիզմներ ապահովող։ Եվ Եվրոպան, երբ որ գնում է ինտեգրման, սերտացման եւ այլն, չի անում դա իհաշիվ իրեն, որովհետեւ նույն Եվրամիությունում ունեցել են փորձ բազմիցս, երբ որ գնացել են քաղաքական պատճառներից դրթված
ընդլայնումների արագ կամ մեծացավալ, եւ դա բերել է շատ մեծ ցնցումներ, շատ մեծ խնդիրներ, եւ այսօր Եվրոպայում չունեն ցանկություն նման քաղաքականությամբ առաջ գնալու, առավել եւս այն պարագայում, որ նույն Եվրախորհրդանի ընտրությունները ցույց տվեցին, որ աչական տրամադրությունները գնալով ավելի մեծ տարածում են ստանում, իսկ դա նշանակում է, որ հանրությունը արդեն ձայն է բարձրացնում պայքարելու այն քաղաքականության համար, որը իրականացվում է այդ թվում արտաքին աշխարհի հետ, այդ ինտեգրման եւ իհաշիվ Եվրոպայի գործընկերներին ինչ որ բաներ տրամադրելու։ Օրիորդիկին կարապետյան, հատկապես նախկին դիվանագետները, պաշտոնաթողներ ուղղություն, պարբերաբար հայտարարում են, որ Հայաստանը դեռևս կարող է դիվանագիտական ճանապարհով քիչ թե շատ իր համար ընդունելի լուծումների հասնել, սակայն դրա համար առաջնային պայմանը գլխավոր բանակցողի փոփոխությունն է։ Ձեր համոզմամբ ինչ է հնարավոր փոխել, եթե օրինակ մեզ տեսանելի ապագայում հաջողվի Նիկոլ Փաշինյանին հերացնել իշխանությունից եւ նոր իշխանություն ձևավորել Հայաստանում։ Խոսքը Ադրբեջանի հետ երկխոսության մասին։ Իհարկե։ Բնականաբար այսօր հիմնական խնդիրը դա բանակցողն է, որովհետև բանակցող, որը պարտվել է եւ պարտվելուց հետո բանավոր, գրավոր, բարձրաձայնված, չբարձրաձայնված, բազմաթիվ պայմանավորվածություններով շարունակաբար զիջել է ինչ-որ բաներ եւ բավարարել Ադրբեջանի ախորժակը, շատ անդրադառնական է ակնկալել, որ մեկ օրում կարող է փոխել ձեռագիր եւ բանակցել այլ կերպ, կամ դիմացինը կարող է իր հետ այլ կերպ բանակցել։ Եվ բնական է ակնկալիքը, որ պետք է լինի նոր բանակցող, որը այսօրվա իրավիճակում, հաշվի առնելով այսօրվա իրողությունները, կփորձի ձևավորել իրական օրակարգ, նախ կփորձի սահմանել սեփական շահերը, Հայաստանի շահերը, հայ ժողովրդի շահերը, ինչ է մեզ պետք, ինչ ենք մենք ուզում, որոնք են այն հարցերը, որոնք պետք է առաջնային լուծում ստանան, լինի դա գերիների վերադարձ, լինի դա արցախցիների վերադարձի իրավունքի ապահովում, երաշխավորում, լինի դա նույն դելիմիտացիա, դեմարկացիա, բայց հասկանալի տրամաբանական ճանապարհով, լինի դա Հայաստանի տարածքից ադրբեջանական օկուպացիոն զորքերի դուրս բերում, եւ այլն։ Այսինքն պետք է սահմանել օրակարգ, որն են այն հարցերը, որոնք ըստ մեզ պետք է անպայման լինեն բանակցությունների առարկա։ Երկրորդը, որոնք են մեր կարմիր գծերը, այսինքն ինչ հարցերում մենք չենք գնալու զիջումների, որտեղ են մեր այն հիմնարաշահերը, որոնցից մենք զիջել չենք կարող։ Այս ամենը պետք է ձևակերպվի հնարավորինս հստակ, եւ այս օրակարգի ներքո Հայաստանը պետք է արդեն արտաքին գործընկերներ գտնի, վերականգնի նորմալ հարաբերությունները բոլոր արտաքին գործընկերների հետ եւ փորձի աշխարհի հետ նորմալ տրամաբանական երկխոսության ճանապարհով իր շահերը առաջ մղել, բանակցություններն էլ Ադրբեջանի հետ բերել տրամաբանական հուն, որովհետև այնինչ տեղի է ունենում այսօր, դա որևէ կերպ ոչ տրամաբանական է, ոչ որևէ կերպ տանում է դեպի կայուն խաղաղության, եւ դա աշխարհում շատ լավ հասկանում են, որովհետև եթե դիտարկում ենք այլ տարբեր կոնֆլիկտների կարգավորման օրինակներ, նույն օրինակ Եվրոպայում, մենք տեսնում ենք, որ երբևէ կայուն խաղաղությունը չի կառուցվել ճանապարհով մեկի շահերի լիարժեք ոտնահարման եւ մյուսի լիարժեք հաղթանակի եւ միջևերջ երկրորդ կողմի ոչնչացման, հա, որպեսզի լինի կայուն խաղաղություն, բոլոր կողմերի հիմնարաշահերը պետք է լինեն ապահովված, եւ նույն արևմուտքում դա բնականաբար շատ լավ հասկանում են, բայց եթե Հայաստանում իշխանությունը չի պաշտպանում իր շահերը, բնականաբար որևէ այլ դերակատար շահագրգռված չի լինելու Հայաստանի փոխարեն Հայաստանի շահերը պաշտպանել։ Իմ կարապետյան, շնորհակալ եմ հյուրընկալվելու եւ հետաքրքիր դիտարկումներ կատարելու համար։ Օրագիր նյուզի եթերում օրակարգներ, տաղավարում այսօր հյուրընկալել էին քաղաքագետ, հայացք վելուցական կենտրոնի փորձագետ Աննա Կարապետյանին։ Կհանդիպենք։